իրոք այսօր մեր համար շատ կարևոր օր է, առանձնապես իմ համար, որովհետև այս համաձայնագիրը, որը կնքում ենք ՀԿ կենտրոնի հետ, իրոք իմ համար շատ պատվաբեր է, որովհետև 20 տարվա հեռուներից, որ դիտարկում եմ, մեր կազմակերպության ծնունդը զարգացում է, հենց կապված է ուրեմն ՀԿ կենտրոնի հետ, և այսօր իրոք ես ուրախ եմ, որ ՀԿ կենտրոնի հետ համատեղ մենք պետք է կարողանանք զարգացնել հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության, մյուս կազմակերպությունների ուրեմն կարողությունները, որովհետև նաև մեր կազմակերպությունը այս տարիների ընթացքում աշխատելով քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ իրոք ներդրել է ջանքերը կարողությունների զարգացման, հասարակական կազմակերպությունների դերի բարձրացման, ինչպես նաև որոշումների ընդունման և հանրային քաղաքականությունների մշակման ուրեմն ոլորտում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ազդեցության մեծացմանը։ Հույս ունենք, որ այս համաձայնագրով մենք կմեկտեղենք մեր ջանքերը հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակության, որովհետև ի վերջո բոլորիս ջանքերը ուղղված են մեր հասարակությանը, հասարակության կողմից բարձրաձայնված խնդիրների լուծմանը, որոնք դարձրել են իրենց օրակարգ և ռազմավարություն քաղաքացիական հասարակության կազմակերպությունները։ Եվ քանի որ մեր կազմակերպությունը ներկայումս նաև իրականացնում է խոշորացավալ ծրագիր Եվրոպական միության ֆինանսավորմամբ, որը ուղղված է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունների զարգացմանը, ուղղված կոալիցիաների կառուցմանը և զարգացմանը, հանրային քաղաքականությունների մշակմանը և մասնակցությանը, ինչպես նաև հանրային վերահսկողության ուրեմն իրականացմանը և պետական մարմինների և թիմերի հետ կառուցողական երկխոսության կայացմանը։ Սա շատ կարևոր նաև հնարավորություն է, որպիսի ՀԿ կենտրոնի հետ մենք կարողանանք մեր ջանքերը մեկտեղենք նաև այդ խնդիրների լուծման նպատակով, ինչպես նաև կարողանանք կիսել մեր տիրապետման ներքո գտնվող տեղեկատվությունը մեր ընդհանուր նպատակներից ելնելով։ Շնորհակալություն։ Ինձ համար հետաքրքիր օր է այսօր, քանի որ ձևավորվում է մի մշակույթ, որտեղ համագործակցում են կառույցներ, որոնք միևնույն առաքելություն ունեն ու միևնույն գործը պիտի անեն։ Մենք ավելին քան 20 տարի դաշտում ենք, բայց կարծես թե ինքնուրույն էինք անցնում այդ ճանապարհը։ Այսօր շատ ուրախ եմ տեսնելու տարբեր դերակատարներ դաշտում, տարբեր դերակատարներ, որոնք իրենց ինքնուրույն անելիքն ունեն և իրենց այդ փոքրիկ ուղղությունը շատ զարգացած են անում և կարող են իդրում անել մեր ջանքերին նաև։ Հետաքրքիր է, յուրաքանչյուր կազմակերպություն ինքնատիպ է և իր ճանապարհը անցնում է կարծես թե ինքնուրույն, բայց այդ ինքնատիպության հմայքը հենց համագործակցության մեջ է, ռեսուրսների մեկտեղելու մեջ է, միասնաբար նույն շահառուին, նույն թիրախին աջակցելու մեջ է, որովհետև այդ տեսանկյունից մենք շահում ենք բոլորս միասին, շահում ենք և քաղ հասարակությունը որպես այդպիսին։ Ես ՀԿ կենտրոնը այսօր շնորհիվ իր առաքելությանը հավատարիմ իր դերակատարումն է ունենում և զարգացնում է քաղաքացիական հասարակության կառույցներ, բայց հավատացեք, կան ոլորտներ, որտեղ մենք կարիք ունենք նույն իրավաբանների հայկական ասոցիացիայի, որովհետև այս կառույցը իր մեծ դերակատարումն ունի քաղաքականությունների մշակման և այդ ոլորտում ՀԿ-ների զարգացման գործում։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր համագործակցություն կդառնա, որովհետև մենք կպատրաստենք քաղաքասրահությանը միջև քաղաքականությունները և իհարկե մենք էլ ունենք կոմպոնենտ, որտեղ նրանք պիտի բանակցեն և տեղական ինքնակառավարման և ազգային մակարդակում կառավարման մարմինների, ինչպես նաև
մասնավոր հատվածի հետ կարծում եմ այստեղ կարևոր ներդրում կարող ենք օգտագործել մեր գործընկերոջ կարողությունները, որպեսզի քաղ հասարակությունը հավասարազոր գործընկեր կարողանա հանդես գալ որպես պետական կառույցներին և կարողանա իսկապես գործնականում իր ներդրումն ունենալ իր ոլորտում, իր կյանքին առնչվող որոշումների կայացման գործում։ Ինձ համար շատ հետաքրքիր օր է, շատ կարևոր օր է, շնորհակալ եմ այս համագործակցության համար և կարծում եմ, որ արդյունավետ կլինի։ Շնորհակալ եմ։